Չունցես սիրելի հանաբազորյա հացի ընտանիք, թող Քրիստոսի սերը եւ խաղաղությունը մեզ մեր յուրաքանչյուրի հետ լան այս օրհնյալ առավոտուն եւ մեր կյանքի բոլոր օրերում։ Սիրելիներ, այսօր գուզեմ ցեզի հետ գիսվիլ մեկ կարևոր միտքովը, որ երկար ժամանակն է որ զիս հուզած է։ Այն հարցը այն է, որ գարձարձվի շատերու սրդերի մեջ եւ բարբերաբար կգրկնվի։ Հետեւյալ հարցն է. Ով Աստված, դու իսկապես ինձ մով չես սկար, դու իսկապես հոգ կդանես իմ մասին։ Այսօրվա մեր թեման հիմնված է այս հարցի շուրջ, որը մարդիկ հաճախ կուտան Տիրոջը, հատկապես այն բահին, երբ իրենք հուսահատված են, երբ կսկան, թե Աստված լուր է։ Մարդիկ կմտածեն, արդյոք Աստված հոգադար չէ։ Կկասկածին, թե Աստված կսկա իրենց վիշտն ու մենակությունը։ Սա մեկն է այն փորձություններեն, որուն կհանդիպինք մեզ մեր յուրաքանչյուրի կյանքի մեջ։ Կասկածը Աստուծո հոգադարության նկատմամբ։ Հաճախ մարդիկ կարող են մեղադրել Աստված ասելով. Դու չես սկար իմ վիշտը, դու չես հետաքրքրվիր իմ կյանքով։ Սա մեղադրանք է Աստծո դեմ, որը լիովին կհագասե անոր սիրառատ բնույթին։ Աստված սեր է, նա միշտ հոգ կդանե իր ստեղծվածներու մասին, սակայն հաճախ մենք մեր սահմանափակ մտածելակերպի պատճառով չենք տեսներ անոր գործը։ Մարդիկ մեր շուրջը հաճախ այսպիսի զգացումներ ունին։ Մեզ հոգևոր սպասավորներուս հաճախ կդիմեն հարցնելով. Ինչու իմ վրա այս փորձությունը։ Աստված զիս մոռացած է։ Եթե Աստված կգարեկցի, ինչու չի միջամտիր։ Սիրելիներ, այս հարցերն ու զգացումները նոր չեն։ Աստվածաշունչը լի է նման իրավիճակներու նկարագրություններով։ Եկեք այսօր վերանայինք այդ պատմություններեն մի քանին։ Մարիամն ու Մարթայի պատմությունը։ Մարթայի եւ Մարիայի պատմությունը շատ ուսանելի է։ Երբ Քրիստոս այցելեց անոնց տունը, Մարթան խիստ սպառված էր տան գործերով, իսկ Մարիամը նստած էր Քրիստոսի ոտքերու մոտ, լսելով անոր խոսքերը։ Մարթան քանքատեցավ ասելով. Դեր, չի հետաքրքրեր քեզ, որ ես մենակ կծարայեմ, իմ քույրը ինձ մենակ թողեց։ Մարթայի խոսքերը գարդահայտեն այն, ինչ շատերուս կամ շատերս գբերենք, ասելով. Ով Աստված, դու չես նկատեր, որ ես մենակ եմ, չես հետաքրքրվիր, որ ծանրաբեռնված եմ, բայց Տերը պատասխանեց. Մարթա, Մարթա, դու անհանգիստ ես եւ կդակնաբείς շատ բաներու համար, մինչդեռ կարիքը մեկ է։ Այս խոսքերու միջոցով Քրիստոս բացահայտեց, որ խնդիրը այն չէր, որ նա չէր նկատեր Մարթայի հոգսերը։ Խնդիրը այն էր, որ Մարթան չէր գիտակցեր անոր ներկայության կարևորությունը։ Քրիստոս այնտեղ էր, անոնց տան մեջ էր, անոնց մոտ էր։ Ինչպես կարող էր Մարթան ինքն իրեն մենակ զգալ։ Մենակության եւ միայնակության փորձությունը մեր օրերուն։ Մարդոց միայնակության զգացումը հատկապես սրված է մեր ժամանակներուն։ Թեև շատեր ունին ընտանիքներ, բարեկամներ կամ ընկերներ, անոնք միևնույնն է, հաճախ իրենց հոգիի խորքի մեջ միայնակ կզգան։ Տեխնոլոգիաներու եւ սոցիալական ցանցերու զարգացումը ոչ թե լուծեց այս խնդիրը, այլ ընդհակառակը ավելի սրեց այն։ Հեռախոսներն ու սարքերը, որոնք իբր թե գաբերու համար են, իրականության մեջ ավելի հեռացուցին մարդիկ իրար մե։ Միացյալ հետախուզություններու գաբացուցեն, որ մարդիկ ավելի մենակ դարձած են եւ դա կհանգեցնե կյանքի որակի վատթարացման։ Այս պայմաններու մեջ հաճախ է, որ կհնչե. Ով Աստված, քեզ չի հետաքրքրեր իմ միայնակությունը։ Գուզեմ միասնաբար մի քանի ավետարանական համարներ կամ դեպքեր հիշենք։ Նայենք օրինակի համար օրինակներու, որոնք ցույց կտան, որ միայնակության զգացումը անցողիկ է եւ Աստված իրականության մեջ միշտ մեզ հետ է։ Հովսեփը եւ իր մոր գորուստը։
Հովսեփի մայրը Ռաքելը մահացավ անոր մանուկ ժամանակ։ Հովսեփը գմեցնար առանց մոր սիրո եւ չերմության, բայց Աստված միշտ անոր հետ էր։ Հովսեփի պատմությունը գաբացուցե, որ նույնիսկ ամենամեծ գորուստները չեն խանգարեր Աստծո ծրագրի իրականացումներուն։ Հեսվի եւ Մովսեսի գորուստը։ Հեսուն, որ երկար ժամանակ ապրած էր Մովսեսի ղեկավարության ներքո, օրը ստիպված էր արերեսվելու իր առաջնորդի գորուստին, բայց Աստված անոր հիշեցուց. ես քեզ հետ եմ, ես չեմ թողնի քեզ։ Իսրայելի մարգարեները Եղիան նույնպես դժվարություններու մեջ էր, հաճախ ինքն իրեն մինակ կզգար, բայց Աստված անոր միշտ ուժ կուտար առաջնորդելու ժողովրդին։ Աստուծո խնամքը մշտապես իրական է։ Երբեմն նա իր սերն ու հոգատարությունը գարդահայտե ոչ թե խնդիրները լուծելով, այլ մեզ ուժ տալով անոնք հաղթահարելու։ Անոր լրությունը իրականության մեջ մեր հոգևոր աճի մեկ նոր մագարտակի տանող ճամփան է։ Եկեք խորանանք եւ խորացնենք մեր միտքը այս հարցի շուրջ, թե ինչ կնշանակե Աստծո լրությունը։ Ինչու երբեմն այն գտվա ծանր եւ անհասկանալի եւ ինչպես այդ լրությունը կդառնա մեծ տասմը մեր հոգիներու համար։ Աստծո լրությունը որպես հոգևոր դաս, ուրեմն հաճախ մենք կարող ենք սխալ հասկանալ։ Մենք սովոր ենք այն մտքին, որ Աստված միշտ պատրաստ է լսելու մեր աղոթքները եւ անմիջապես միջամտելու մեր իրավիճակներում։ Սակայն երբ այդպես տեղի չունենար, մենք կկասկածենք. արդյոք Աստված չի լսեր ինձ։ Ինչու նա չի պատասխաներ։ Արդյոք նա մոռացել է ինձ։ Այս տագնապներն ու հարցերը բնական են, բայց իրականության մեջ Աստծո լրությունը հաճախ մեծ սիրո դրսևորում է։ Լրությունը որպես թերապի կամ թերապիա։ Աստծո լրության առաջին դասը կամ թերապին, երբ նա լուր է, մեր հոգիները ստիպված են գլան, փնտրել, մտածել եւ վերանայել իրավիճակը։ Մտածենք այն մասին, թե քանի անգամ մենք մեր աղոթքներու մեջ խնդրած ենք Աստծուծմե ինչ որ բան եւ երբ որ պատասխան չենք ստացած, սկսած ենք մեր մեջ խորանալ։ Լրությունը մեզ կստիպե հասկանալ, որ իրականության մեջ մեզ պետք չէ մեկ բարձ պատասխանը, այլ Աստծո ներկայությունը, վստահությունը, որ նա մեզ հետ է։ Երկրորդ, լրությունը որպես հավատքի քննություն։ Աստծո լրությունը կրնա մեզ համար դառնալ հավատքի իրական քննություն։ Երբ կաղոթենք եւ պատասխանը չի գար, մեզ կդրվի ընտրությունը։ Մենք պիտի կասկածենք մեր հավատքի մեջ, ասելով, թե Աստված ինձ լքած է, թե հավատարիմ պիտի մնանք հասկանալով, որ Աստված լուր չէ, այլ կաշխատի մեր կյանքի մեջ, մեկ այլ մեզ անտեսանելի կերպով։ Կարելի է հիշել Հոբի պատմությունը։ Հոբը գործընծուց ամեն ինչ, իր հարստությունը, ընտանիքը, առողջությունը, անոր կմնար միայն մեկ բան՝ իր հավատքը։ Սակայն Աստված այդ ամենու մեջ լուր էր։ Հոբը շարունակ կաղոթեր, բայց պատասխանը չէր գար։ Այդ լրությունը Հոբին դաս տվավ հասկանալ, որ Աստված երբեք չի լքեր իր արդարին։ Երրորդ, լրությունը որպես աճի միջոց։ Աստծո լրությունը նաև միջոց մնե, որով նա մեզ կդարձնե ավելի հասուն հավատացյալներ։ Երբ Աստված անմիջապես կպատասխանե մեր բոլոր աղոթքներուն, մենք կարող ենք կախվածության մեջ ինալ, բայց երբ նա կլրե, մենք կսորվենք վստահիլ անոր կամքին եւ անոր ժամանակին։ Այս համատեքստի մեջ եկեք մտածենք մեկ հայրիկի մասին, որ երեխան քալել կսորվեցնե։ Հայրը երեխային ցերկեն բռնած է, բայց երբ բաց կթողնե ցերկը եւ երեխայի մեջ անպայման կհառաջանա վախի զգացում, բայց այդ վախի մեջ իսկ է,
որ երեխան կսկսի իր ուժերով քարել։ Նմանապես Աստված մեզ ժամանակ առ ժամանակ լուր կթողնե, որբեսի մենք աճինք եւ ամրացնենք մեր հոգեվոր կյանքը։ Աստծո լրության հոգեվոր ուղերձը։ Աստծո լրությունը սիրելիներ մեզ կսորվեցնե, որ անոր ներկայությունը պայմանավորված չէ մեր խնդրանքներու կատարումով։ Լրության միջոցով նա մեզ կհիշեցնե, որ մեզ պետք է նա ինքը որպես մեր կյանքի աղբյուրը եւ ոչ թե մեր ցանկություններու իրականացման աղբյուրը։ Քրիստոս իր խաչելության ժամանակ նույնպես դիմեց Հայր Աստուծուն, ասելով. Աստված իմ, ինչու զիս լքեցիր։ Բայց այդ հարցի մեջ, թեև այն կհնչեր վշտալի, քննելու կարիք կար։ Հայրը կլրեր ոչ թե այն պատճառով, որ լքած է իր որդին, այլ որովհետև այդ լրությունը վերածնունդի նախերգանք էր։ Խաչի լրությունը հանգեցուց հարության փառքին։ Մեզի դրվող հույսը Աստծո լրության մեջ։ Երբ Աստված լուր է, դա կարող է նշանակել, որ նա մեզ կպատրաստե մեկ մեծ օրհնության։ Անոր լրությունը մեզ երբեք չի հեռացներ իր հոգատարութենեն ու սերեն։ Ընդհակառակը այն մեզ կմղե ավելի խորը կապ հաստատելու անոր հետ։ Սիրելի եղբայրներ եւ քույրեր, այսօր, եթե ձեր կյանքի մեջ դուք կզգաք Աստծո լրությունը, մի հուսահատիք։ Այս լրությունը կարող է ըլլալ անոր սիրո նշան, որ նա կպատրաստե ձեզի համար մեկ նոր ճանապարհը, լի օրհնություններով, գիտակցմամբ եւ հոգեվոր աճով։ Թող Աստված իր լրությամբ մեզ սորվեցնե համբերություն, հավատք եւ վստահություն։ Ամեն։ Մնացեք սիրով, մնացեք խաղաղությամբ, մինչ վաղը տեսնվելու հույսով կողջունեմ ձեզ եւ Քրիստոսի սիրով կսիրեմ ձեզ բոլորդ։